Ծավալ հարցեք ի կարելի տալ, ուշանում եք նամանը։ Տիգրանը, որ մեղադրի զինվաճույքի ղեկավարությանը, ինքը զբաղվել է քաղաքականությամբ, զինվաճույքը ասել պետք է քաղաքական չեզոքություն պահպանեն, առավել ևս մեկ անգամ զուշացնել է դրա համար ինքը իր ցանկության դուրս է եկել բանակից, ավել ասելու է ոչ մի բան չունի։ Կնոջը հետապնդում է ֆեյսբուքյան նկարների համար դու քաղաք։ Ոստի քաղաքական է քաղաքացիական ակտիվություն պարոն։ Ես ասացի Բան Օհանյան այս օրերի զարգացում, բայց միգուցե վարակվել է համատրական փոփոխություններին ձեր ակտիվության եւ քաղաքացիների ինչ ակտիվություն է ասել։ Օպտիմիստ համատրական փոփոխություններ։ Ինչ։ Լայոք Լիազյան։ Ինչ համակարգ։ Այդ քաղաքացիների տեսողական։ Ես ունեմ քաղաքական աշխատունի անձնավորությունը, քաղաքական թիմի անդամ եմ եւ այդ ուրեմն քաղաքացիական շրջանակներում ես ներկայացնել եմ թե ինչպիսին է այսօր անվտանգության համակարգը եւ նոր համալսարան ինչպիսին է լինելու։ Եթե դուք մեր զորամասերում գնաք, որովհետեւ մի տեղ հարցնեք, որ այնտեղ բաղվում են քարոշցության, այն ժամանակ գրանք ինձ կաս։ Բան Օհանյան այս օրերին, այսինքն ցանկը ով է շարունակի նման քաղաքական ակտիվություն ստացի, ոնց է կամ ամեն դեպքում այնպես կանեն, որ ինքը ինքնականում։ Զինվորականները պետք է զբաղվեն իրենց գործով։ Բան նախարար 200-րդ ռազմապարզան, որը պետք է ապահովի Հայաստանի անվտանգությունը, արդեն երկրորդ դեպքն է ստացվում, երբ ահաբեկում են այնտեղի զինվորները գյումրեցիների։ Մենք որևէ քայլ այդ ռազմապարզան կանոն հաստատելու համար անում ենք, թե ոչ, որովհետև այդ ցաղամասը մասնարապես բնակող գյումրեցիներն արդեն ծառայում են։ Մենք 102-րդ բազայի հետ համագործակցում ենք, 102-րդ բազան մտնում է Միացյալ Զորախմբի կազմի մեջ եւ մեր համագործակցության շրջանակներում մենք անթատ աշխատանքներ տանում ենք ոչ միայն մեր օպերատիվ մարտական պատրաստության պլանավորման իրագործման ուղղությամբ, այլ նաև մեր հարաբերությունների շրջանակներում, հատկապես նաև տեղի բնակչության հետ կապի ամրապնդման ուղղությամբ, եւ եթե տեսնենք, որ բավականին կայազորային բավականին մեծ միջոցառումներ են իրականացում տարբեր տնակատարությունների շրջանակներում եւ այդ կիսակատարություններն են, որ անվտանգ մթնոլորտ են ստեղծում։ Եթե լինում են խախտումներ, ապա այդ խախտումները իրենց պատասխանը պետք է տան։ Համենակերպս հրամանատարական կազմի մեջ տեղի ունեցած փոփոխությունները նաեւ կատարվել են դրա համար, որ դերևս գոյություն ունեցող այդ տիպի դերությունները վերացնեն։ Պարոն Օհանյան, հարավային օկրուգի շուրջ տարբեր գործընթացներ են տեղի ունենում, 3 տեղեկատվություն ստացվեց, որ այնտեղ տագնապ է հայտարարվել, քաղաքագետների կողմից ça մեկնաբանվում է ռուս-թուրքական հնարավոր շատ ծրված հակամարտության, չգիտեմ, միջամտության ֆոնին, դուք ինչ եք կարծում, այնտեղ տեղեկություններ ունեք, ինչ է կատարվում։ Դրան աշխարհի բոլոր զինված ուժերը, բացի իրենց արչեր դրված պլանային միջոցառումներից, ունեն նաև հանկարծակի ստուգման պլաններ։ Այդպիսի պլան նաև մենք էլ ունենք եւ մեկ օր առաջ զուգատիպել է կարծես թե մեր 5-րդ բանակային կորպուսում անցկացված հանկարծակի ստուգումների հետ եւ իրենց հարավային օկրուգի ուրեմն այդ մարտական պատրաստականության ստուգում։ Եթե դուք լսել եք, պաշտպանության նախարարը ասաց, որ դա գերագույն գլխավոր հրամանատարի ցուցմամբ է իրականացվել, դա կարող է լինել պլանային եւ կարող է լինել հանկարծակի, այնպես որ այդպիսի միջոցառումները անհրաժեշտություն են զինված ուժերի այսպես մարտունակությունը, հատկապես գոն իրավիճակը պահպանելու համար։ Իհարկե այդպիսի միջոցառումները նաև ունեն թե քաղաքական, թե ռազմական նշանակություն։ Սահմանում այսօր իրավիճակը վերահսկվում է, լարվածությունը թուլացել է։ 2016 թվականի ընթացքում մի քանի անգամ այն բարձրացել է, մի քանի անգամ կրակոցները եղել են շատ, բայց այս օրերին այդ լարվածությունը ինչու է։ Չգիտես ինչու Տաուշի մարզում կրակոցները մի քիչ շատացել են, դեպի հրամանատարությունը այն վերահսկողության կենտրոնում է պահում եւ այնտեղ մենք համապատասխան միջոցներ ձեռնարկում ենք, եթե հանկարծ իրենք շարունակեն, որպեսզի այս ժամ միջոցառումները իրականացվեն։
նաև բանակները անցած տարեվերջին դերակատարական փոփոխությունների պահանջի վերաբերյալ ինչ է կարծում եք ակնկալում կարող են հաշվի արձագանքի ինչպիսի հաշվի լինի ծառայության արվածության վերաբերյալ կարծես թե ինքն իրավիճակն է ոչինչ Հանրապետության նախագահը իր տեսակետը արտահայտեց մանավանդ այն տարվա մեջ երբ մենք հանդիսանում ենք ՀԱՊԿ-ի նախագահով երկիր։ Մեր ակնկալիքներն այն է, որ այսուհետ, երբ որ հակառակորդի կողմից խախտումները բարբերական են դարձել, այդ խախտումների ընթացքում պահպանվեն համապատասխան միջազգային նորմերը, առաջին հերթին վստահության մեխանիզմներ ձևավորվեն, որի կետերից մեկը միջազգային հետաքննության անցկացումն է, և մենք միշտ էլ հորդորել ենք համանախագահ երկրներին, և այսօր նաև ՀԱՊԿ-ին էլ ենք ասում, որ ըստ հնարավորության այդ գնահատականները, ուրեմն քննադատությունները թիրախավորված լինեն այն կողմի նկատմամբ, ով որ խախտում է։ Պանախրեր, մի հարցել ինչպես տեսանք ԵԽԽՎ-ում Սարսանգի ճամբարի հետ կապված ուրեմն զեկույցը ընդունվեց, քննադատության արժանացավ, այսինքն քաղաքական գործիչներն ասում են, որ Ադրբեջանը պատրաստել էր երկու հարված, մեկը հաջողվեց Ադրբեջանը իրականացնել, դուք ինչպես եք գնահատում, որ պատվիրակությանը չհաջողվեց այդ զեկույցը տապալել, դուք էլ դա համարում հաղթանակ։ Կարծում եմ, որ այսօր Հայաստան Հանրապետության քաղաքական ուժերը համապատասխան աշխատանք իրականացրել են, որպեսզի այդ ուրեմն համապատասխան նախագծերը չանցնեն, և այդ նախագծերը կողմնակալ նպատակ ունեն, կողմնակալ տեսքով են ձևավորված, Ադրբեջանի քաղաքական ուժերի տեսակետն են արտահայտում, և եթե այդպես չլիներ, ապա նույն Սարսանգի ջրամբարի կապված հարցերում նրանք, ասենք, կընդառաջեին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության նախաձեռնողականությունը, որ տարբեր ժամանակներում արտահայտվել են, նույնիսկ այնտեղ, երբ որ ես ծառայում եմ, որ կան համապատասխան պոմպակայաններ և ջրագծեր, որ պետք է համատեղ վերանորոգվել և օգտագործել, հրաժարվել են, իսկ այն, ինչ այսօր կատարում է Սարսանգի ջրամբարի հետ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը իրականացնում է իրենց հնարավորության սահմաններով և ապահովելով բոլոր գոյություն ունեցող միջազգային նորմեր։ Տեսակետը որը որ անցել է, լավ կներ որ չանցել։ Դուք կարծում եք, որ մեր պատվիրակությունը պետք է հանդես գա արդեն հակահարվածներով, օրինակ զեկույցներով, որ ապացուցի, որ օրինակ Ադրբեջանը շատ սուբյեկտիվ է։ Ես ուրիշ բանի համար եմ պատասխանատու, և ես հանելիք ունի Ես գտնում եմ, որ որքան էլ որ մեզ կողքից հարվածում են, մենք պետք է գոտեպնդվենք և հետևություններ անենք։ Ես իմ տեղը, մնացածը իրենց տեղը։ Մեր հնարավորության սահմաններում մեր համատեղ թիմային աշխատանք ենք կատարում։ Պարոն նախարար, մի բան էլի ճշտեմ, վերջին հարց։ Պարոն նախարար, Ղարաբաղյան ազատամարտի տարիներին վիրավորում ստացած ազատամարտիկները, ովքեր պիտի կարգ ստանան, և այդ վիրավորումը, որ ստացել են, այդ փաստաթուղթը, որը փաստում է, որ իրենք ստացել են այդ վիրավորումը, այրվել է։ Այս դեպքում պատճառական կապ ապացուցելու համար ինչ պիտի անի ազատամարտիկը։ Ազատամարտիկը պետք է դիմի համապատասխան մարմիններին, համապատասխան փաստաթղթերի ձևավորելուց հետո, նաև ստանա Հայաստանի Հանրապետության Պաշտպանության Նախարարության Զինծառայողների Սոցիալական Պաշտպանության Վարչության աջակցությունը, և նաև փաստաթղթերի բացակայության պայմաններում, ապա պետք է համապատասխան հանձնաժողովի կազմում համապատասխան մարտական ընկերների, հրամանատարների կազմերի վկայությունները կարող են օգնել, որ այնտեղ կան, դա օգտագործելով համապատասխան ընթացքը։ Բժիշկների դինակիցների վկայությունը կարող են օգնել, այսինքն որևէ կերպ օժանդակել այդ հարցին։ Վկայությունը կա օնոգոս, չէ, պետք է անպայման դժվարան դինակիցների փաստացում։ Ինչը չի կարող ինքն հանդիսանալ։ Եթե առանձնահատուկ դեպ գիտեք, դուք ինձ դիմեք, փորձեմ ասել։ Պարոն նախարար, մի վերջին հարցը Հայաստանը ոչ թուրքական այլ լարվածության ցանի, որևէ կերպ ծանոթացած է, թե ոչ, եթե պետք է արդյոք աջակցի Պետումայի պատգամավորների նախագծի 21 թվականի պայմանագրի չեղարկման, քանի որ Հայաստանը միշտ է գտնում է վտանգավոր գոտում, և Հայաստանի շուրջ ձևավորած անվտանգության միջավայրը և այն սպառնալիքները, որոնք որ կան, կամ կարող են նաև համապատասխան զարգացում ստանալ մեր շուրջը իրականացող միջոցառումների շրջանակներում, միշտ պետք է պատրաստ լինի օգտագործել իր թե քաղաքական, թե ռազմական, նաև թե դիվանագիտական ճանաչումը։ Որևէ կերպ այդ նախագծին ծառայել է։